ադմին համակարգի ընդհանուր ներածություն։ Բարի գալուստ ձեր օնլայն խանութի կառավարման վահանակ։ Այս օրինակային կայքը ներառում է հիմնական բոլոր էջերի տեսակները, որոնք կարող են առկա լինել նաև ձեր կայքում, կախված ձեր բիզնեսի կարիքներից և նախընտրություններից։ Մուտք գործելով ադմին համակարգ, կտեսնեք խմբագրման հնարավորություններ մատիտի նշաններով, որոնք կարող եք ակտիվացնել կամ անջատել այս կոճակի միջոցով։ Յուրաքանչյուր բաժնի տարրի կողքին մատիտի վրա սեղմելով կբացվի խմբագրման պատուհան, որտեղ հնարավոր է իրականացնել անհրաժեշտ փոփոխությունները։ Տեքստեր, վերնագրեր, ենթավերնագրեր, բաժնի անուններ, կոճակների մակագրություններ, լուսանկարներ, սլայդներ, հղումներ և այլն։ Խմբագրումն իրականացվում է իրական ժամանակում, պարզ և արագ, առանց կոդ գրելու։ Օրինակ, եկեք դիտարկենք նավիգացիոն վահանակի խմբագրումը։ Ենթադրենք, մենք ուզում ենք խմբագրել Թավ բառը, մենյուի 6-րդ էլեմենտը։ Սեղմում ենք մատիտի վրա, աջ պանելում ցուցադրվում է տվյալ բաժնի էլեմենտների պարամետրերը, ընտրում ենք 6-րդ էլեմենտի Stuff-ի տեքստի պարամետրը, բացվում է խմբագրման դաշտը, օրինակ, կարող ենք փոխարինել Stuff բառը Our Team-ով և սեղմել Save կոճակը։ Այժմ տեսնում ենք, որ փոփոխությունը վայրկյանաբար արտահայտվեց նավբարում։ Կարող ենք նաև փոխել հղումը, այսինքն որոշել, թե ուր է տանելու այդ կոճակը։ Հաջորդ տեսանյութում կխոսենք սլայդերի խմբագրման մասին։